Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգարժան պատգամավորներ, ներկայացնում ենք պաշտոնատար անձանց գործունեության ապահովման սպասարկման և սոցիալական երաշխիքների մասին լրացումներ կատարելու օրենքի նախագիծը Հայաստանի Հանրապետությունում օդանավակայանների պաշտոնական պատվիրակությունների սրահից պաշտոնատար անձանց և պատվիրակությունների օգտվելու կարգը 2018 թվականին ուժը կորցրած է ճանաչվել Եվ միջև օրս կարգավորված չէ որևէ իրավական ակտով։ Պաշտոնատար անձանց օտարերկրյա պատվիրակությունների դիմավորումը և ճանապարհումը պատշաճ մակարդակով և օպերատիվ կազմակերպելու նպատակով անհրաժեշտ է օդանավակայանների պաշտոնական պատվիրակությունների սրահից պաշտոնատար անձանց և պատվիրակությունների օգտվելու կարգի հետ կապված հարաբերությունները կարգավորել իրավական ակտով, որը սակայն ներկա փուլում հնարավոր չէ իրականացնել օրենքում համապատասխան լիազորող նորմի բացակայության պատճառով։ Վերնշվածը կարգավորելու նպատակով անհրաժեշտություն է առաջացել պաշտոնատար անձանց գործունեության ապահովման սպասարկման սոցիալական երաշխիքների մասին օրենքի 7.3 հոդվածը լրացնել նոր մասով, սահմանելով, որ օդանավակայանների պաշտոնական պատվիրակությունների սրահից օգտվող օտարերկրյա պատվիրակությունների Հայաստանի Հանրապետության պաշտոնատար անձանց սպասարկման կարգը, ինչպես նաև այդ սրահից օգտվող օտարերկրյա պատվիրակությունների և ՀՀ պաշտոնատար անձանց ցանկը, որը կսահմանվի վարչապետի որոշմամբ։ Վարչապետի որոշմամբ սահմանված կարգով նախատեսվելու է նաև, որ պաշտոնատար անձանց ընտանիքի անդամներն են օգտվելու այս սրահից։ Վերնշված կարգավորելու նպատակով նույն հոդվածը լրացվում է նոր մասով, համաձայն որի սույն հոդվածի 4-րդ մասով սահմանված կարգով օդանավակայանների պաշտոնական պատվիրակությունների սրահից կարող են օգտվել նաև սույն հոդվածի 4-րդ մասում նշված պաշտոնատար անձանց ընտանիքի անդամները։ Խնդրում ենք հավանություն տալ, շնորհակալություն։